Նառա, այսօր առաջին համերգն է, հա, առանց Հայկո, առաջին ծնունդն է լինելու առանց Հայկո, իհարկե նրա կորուստը շատ մեծ էր, թե երկարվեստում, թե մեզ համար, բոլորիս համար, քաղաքից մի գույն կարելի ասել պակասեց, ով էր Հայկոն ձեզ համար, և գիտեմ, որ ընկերներ եք եղել, և ինչպիսի, հա, կազմակերպչական աշխատանքներ եք կատարել համերգի համար։ Այնքան ծավալուն հարց տվեցիք, Հայկոն ուղղակի ընկեր չի եղել, Հայկոն մեր ընտանիքի անդամ էր, մեզ շատ հարազատ, մտերիմ, մարդ, բարեկամ էինք, մենք կարելի արդեն ասել, ես չգիտեմ, ամենահարազատ ընկերներ, այսպես ասեմ, ու շատ ցավոտ այդ ցավը երբեք չի մեղմվի մեզ մոտ, որտեղ մենք ամեն վայրկյան իր կարիքը ունենք, ամեն րոպե ինքը այնքան շատ էր, այնքան մեծ հոգի ուներ ու մեծ սիրտ, չգիտեմ, անընդհատ իր կարիքը զգում ենք, այս համերգը, այն մի շատ փոքր չնչին տոկոս սերն է, որ մենք կարող ենք իրան փոխհատուցել ու ինչ-որ մի բան անել, որպիսի, չգիտեմ, բոլորից մոտ այդ կարոտը մի քիչ մեղմվի, մի օր ապրենք իրա ծննդյան օրը, ապրենք իրա երգերով, իրա ամեն ինչով ու հանդիսատեսի հետ մեր էմոցիաներով կիսվելով, չգիտեմ, միասին լինենք, թիկունք լինենք այս օրով իրար հետ բոլորս, ով Հայկոյին սիրում է, այսօր ստեղ լինելու են բոլորը Հայկոյի մարդիկ, այսեն մարդիկ, ով որ իրա սիրել են, իրա երկերով ապրում են, չգիտեմ, հույսով եմ, որ ամեն ինչ շատ լավ կանցնի, հույսով եմ, որ կկարողանանք այդ էներգիան փոխանցել, ես վստահ եմ, որ ինքը կարող է մի քիչ տարօրինակ հնչի, բայց ինքը զգում է այս ամեն ինչը, այս ընթացքում մենք որ պատրաստվում ենք, ինքներս զգացել ենք շատ, այո, ներկայությունը զգացել ենք բավական շատ ու բոլորից մեր կազմակերպիչների հետ, չգիտեմ, տենց այդ զգացողությունը եղել է, հա, ինչ ասեմ, այս օրը միշտ միասին ենք եղել, տարիներ շարունակ, մեր համար այս օրը միշտ տոն է եղել, ես հույսով եմ, որ չգիտեմ, իրանով կապրենք այս օրը ու կստացվի մեզ մոտ ամեն ինչը։